Սիրելի դպրոցականներ, այսօրվանից սկսում ենք նաև մաթեմատիկայի 2-րդ դասարանի դասերը միասին սովորել, կատարել տնային աշխատանքները։ Ընտրել ենք դասział Սոկրատ Մկրտչյան, Արամ Աբราհամյան, Սուրեն Իսկանդարյան հեղինակների դասագիրքը։ Դասագրքի սկզբում ունենք պայմանական նշաններ։ Գազարագույնով նշված առաջադրանքները բանավոր առաջադրանքներն են, իսկ կապույտով նշվածները գրավոր առաջադրանքներ։ Բարև, ես Այգն եմ։ Իսկ ես Անին եմ։ Ամբողջ տարվա ընթացքում մենք միասին ենք լինելու։ Մեծ հետ են լինելու նաև Անին, Սոնան եւ Աննան։ Մեծ դուքումտես մաթեմատիկայի զարմանահրաշ աշխարը։ Մենք մաթեմատիկա շատ ենք սիրում։ Ես ել Աննան եմ, իսկ ես Սոնան։ Եթե աշադիր հետևես մեր խորութներին, ապա մաթեմատիկայի խորութավոր աշխարը կդառնա նաեւ քոնը։ 10 1 1-ից 20 թվերը։ Վարժություն 1. Թվերը կարդան նախ փոկրից մեծ, ապա մեծից փոքր։ Նախ կարդում ենք փոկրից մեծ։ 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10, 11, 12, 13, 14, 15, 16, 17, 18, 19, 20։ Իսկ մի թվերը կարդում ենք մեծից փոքր։ 20, 19, 18, 17, 16, 15, 14, 13, 12, 11, 10, 9, 8, 7, 6, 5, 4, 3, 2, 1։ Վարժություն 2. Հաշվիր թե քանի տասնյակ կա խմբերից յուրաքանչյուրում։ Հա ինքնուրեն կհաշվեմ։ Վարժություն 3. Որ թվերը չեն գրել Այգն ու Անին։ Եթե նկատում ենք, Այգը գրել է թվերը աճման կարգով, իսկ Անին նվազման կարգով։ Այս առաջադրանքը ինքնուրույն կատարել։ Հաշվում եք նախ փոքրից մեծ, ապա մեծից փոքր։ Վարժություն 4. Աստղանի շփոխարին իր համապատասխան նշանով։ Իսկ նշանները մեծի փոքրի եւ հավասարման նշաններն են։ Պետք է հաշվենք, թե յուրաքանչյուր տյունակում քանի կետ կա եւ ըստ item-ը դնենք մեծ է, փոքր է կամ հավասար է։ Վարժություն 5. Ըստ նկարի կազմիր հավասարություն։ Նկարի վրա պատկերված կետերի քանակը տրված է, հաշվում ենք նախ որքան կետ կա, ապա հաշվում ենք, թե կետերից քանիսն են ջնջված եւ կազմում են հավասարություն։ Օրինակը տրված է 13-ից ցանած 6 = 7։ Հաջորդ տյունակներին կարող եք կատարել ինքնուրույն։ Այնտեղ որտեղ ջնջված չէ, բայց ներկված է կարմիր գույնով գետերը, կատարում ենք գումարում։ Վարժություն 6. Գրիր թվանշաններով. 7 տասնյակ 70, 2 տասնյակ 20, 9 տասնյակ 90, 5 տասնյակ 50։ Վարժություն 7 հաշվիր Գումարելու ենք տասնյակները 7 տասնյակին գումարած 2 տասնյակ հավասար է 9 տասնյակ Այդպիսի կատարելու ենք նաև մյուս գործողությունները Բաժություն 8 Անվանիր երկրաչափական պատկերները Ուղիղ եռանկյուն քառանկյուն ուղանգյուն սեղան շրջան վարժություն 9 անվանիր սլակներին համապատասխանող թվերը սա ինքնուրույն եք կատարեք հաջորդականությամբ առսրանալուեք զույգ-զույգ իսկ երկրորդ կետում 5 5 վարժություն 10 լրացրու բաց թողած թվերը բաց թողած թվերը լրացնելու համար նախ պետք է գտնենք թե ինչ օրինաչափություն փեն թվերն աճում 1 3 5 ապա բաց է թողնված 4-ը կետ և գրած է 15։ 135 թվերը մենք արդեն հุսում են որ թվերն աճում են 2-ով 2։ Հետևաբար ամեն անգամ նոր թիվ գրելիս պետք է գումարենք 2 նախորդ թվին։ Բ գետում 4 6 8 և վերջում գրված է 20։ Այս անգամ իևս նկատում ենք որ 6-ից եթե հանենք 4 ունենք 2։ Եսք եթե 8-ից հանենք 6, դարձյալ ունենք 2։ Նշանակում է թվերն աճում են 2-ական։ Ամեն հաջորդ թիվը ստանալու համար պետք է նախorth թվին գումարենք 2։ Գ կետում 1 4 7 վերջում ունենք 19։ Եթե 4-ից հանում ենք 1, ստանում ենք 3, 7-ից 4 հանելու դեպքում դարձյալ ստանում ենք 3։ Նշանակում է Այս կետում թվերն աճում են 3-երով։ Հետևաբար յուրաքանչյուր հաջորդ թիվը գտնելու համար նախորդ թվին պետք է գումարենք 3։ Դ կետում ունենք 2, 5, 8, իսկ վերջում 20։ 5-ից անում ենք 2, ստանում ենք 3, 8-ից անում ենք 5, ստանում ենք դարձյալ 3։ Նշանակում է թվերն աճում են 3-ական։ Յուրաքանչյուր հաջորդ տիվը գտնելու համար պետք է նախorth տվին գումարենք 3։ Օրինակ 8-ին գումարենք 3, կստանանք 11, կգրենք հաջորդ կետը 11։ Հետո 11-ին կգումարենք 3, ապա ստացված թվին կգումարենք 3։ Եվ վերջում ունենք 20 տիվա։ Վարժություն 11։ Կարդա անիի բացատրությունը եւ կատարիր առաջադրանքը։ Ուզում եմ գտնել 16-ից 4-ով մեծ թիվը։ Իսկ դա նշանակում է, որ ինին պետք է գումարելով ստանա։ 16-ին գումարելով 4 ստանում եմ 16-ից 4-ով մեծ թիվը։ Գտիր 8-ից 6-ով մեծ թիվը։ Իսկ 2-ը նշանակում է, որ պետք է 8-ին գումարենք 6։ Սոնան մտապահել է մի թիվ, որը 4-ով մեծ է 9-ից։ Որ թիվն է մտապահել Սոնան։ Խնդիրը դարձյալ նման է Անիի ծածածրած առաջադրանքին։ 9-ին պետք է գումարենք 4 և ստանանք Սոնայի մտապահած թիվը։ Հայկն ունի 7 մատիտ, իսկ Արան 5-ով ավելի։ Քանի մատիտ ունի Արան։ Դարձյալ պետք է գումարում կատարենք։ Ընթերապես խնդիրներում եթե ունենք այսքանով ավելի արտահայտությունը նշանակում է պետք է կատարենք գումարման գործողություն։ Վարժություն 12։ Կարենը սարիակների համար պատրաստեց 6 բույն, իսկ Արամը 2-ով ավելի։ Քանի բույն պատրաստեց Արամը։ Ուշադրություն դարձրեք դարձյալ ունենք 2-ով ավելի արտահայտությունը։ Նշանակում է պետք է գումարենք 2։ Մենք արդեն գիտենք, որ Կարենը պատրաստել է 6 բույն, իսկ քանի որ Արամը նրանից 2-ով ավելի է պատրաստել, հետեւաբար պետք է կատարենք գումարման գործողություն։ Լալան ունի 5 ծև եւ 6-ով ավելի սպիտակ ճուտիկ։ Քանի սպիտակ ճուտիկ ունի Լալան։ Դարձյալ գործ ունենք այսքանով ավելի արտահայտության հետ։ Նշանակում է դարձյալ պետք է կատարենք գումարման գործողություն։ Վարժություն 19 նախ բարձեք քարքը, ապա շարունակելով մեկտ ենյուսին, լրացրեք վանդակները նախապես գնահատելով նախորդ պատասխանը։ Այստեղ նույնպես գործենք ունենալու գումարման հետ։ Ինչպես տեսնում ենք վերևում նշված յուրաքանչյուր տվականից երկու գիծ է առանձնանո, որոնք տանում են դեպի երկու այլ քարակոսիներ։ Նշանակում է, այդ քարակոսիներում գրված թվանշանների գումարը գրված է վերևում։ Օրինակ, մենք ունենք 7, իսկ 7-ի ներքևում ունենք 2։ Երորդ թիվը անհայտ է։ Որպեսզի ստանանք 2-սի եւ այդ անհայտ թվի գումարը, որը մենք արդեն գիտենք, որ հավասար է 7-ին, պետք է 7-ից հանենք 2։ Կստանանք 5։ Data դա arkvandakum կգրենք 5։ Այնուհետև արդեն ունենք 5-ը 5-ի եւ անհայտ թվի գումարը հավասար է 8-ի։ Նշանակում է 8-ից պետք է հանենք 5, որպեսզի ստանանք անհայտ թիվը։ 8-ից 5 հանելու դեպքում կստանանք 3։ Երկրորդ դատարկ վանդակում կգրենք 3։ Հաջորդ գումարը մեզ մոտ 6-ն է։ 6-ից եթե հանենք 3, կստանանք դարձյալ 3 վեցի ներքևի երկրորդ դատարկ վանդակում կգրենք 3։ Մեր հաջորդ գումարը 9-ն է։ 9-ից 3-անելու դեպքում կստանանք 6։ կգրենք հաջորդ դատարկ վանդակում։ Այսպես կկատարենք գործողությունները ոչ էլ վերջ։ Գիտեք, վերևի թվանշանները գումարներն են, իսկ ներքևում երկուական քառակուսիները մեր գումարելիներն են։ Եթե մենք հայտնի է գումարը եւ գումարելիներից մեկը, ապա երկրորդը գտնելու համար պետք է գումարից հանենք գումարելին։ Վարժություն 14. Բերականգնիր հավասարությունը։ 15-ին գումարած գործ ունենք անհայտ թվի հետ։ Գումարում ենք անհայտ թիվը, ստանում ենք 15։ Անհայտ թիվը գտնելու համար պետք է գումարից հանենք գումարելին։ Այսինքն, մեր գումարը այս դեպքում 15 է, 15-ից կհանենք գումարելիներից հայտնի թիվը, 15-ը, եւ կստանանք 0։ Ուման վարժությունները լուծելու համար հետեւում ենք հետևյալ կանոնին։ 15-ից հանած ժ, վանդակը հավասար է 15-ից հանած 15։ Ներքևի տողում դարձալ գրում ենք վանդակը հավասար է 0։ Հաջորդ արտահայտությունը 15-ից հանած վանդակ, որը մեզ մոտ անհայտ թվի ողորթանիշն է, հավասար է 9։ Այս անգամ գործ ունենք հանման գործողության հետ։ Հետևաբար vandaka մեզ մոտ հավասար է մեծ թվից, որը մեզ մոտ 15-ն է, հանած 9-ը։ Եվ այդ ճուն vandaka հավասար է։ Կգրենք պատասխանը 15-ից կհանենք 9-ը, ստացված պատասխանը կգրենք ներք ներքևում։ Բ կետը։ Անհայտ թվին գումարում ենք 6, ստանում 16։ Vanda-ը հավասար է, գործունենք գումարման գործողության հետ։ Նշանակում է՝ գումարից պետք է հանենք հայտնի գումարելին։ 16-ից հանում ենք 6։ Ներքևի տողում Vanda-ը հավասար է գրում ենք ստացված պատասխանը։ Բ կետում անհայտ տվից անել ենք 6, ստացել ենք 14։ Անհայտ թիվը հավասար է նվազելին գտնելու համար հիշում ենք գումարում ենք պատասխանը հանելին այսինքն վանդակը հավասար է 6-ին գումարած 14 վանդակը հավասար է գրում ենք ստացված պատասխանը վարժություն 15 համեմատիր եւ դիր համապատասխան նշանը այս վարժությունը կկատարեք անձամբ այստեղ ինչ որ նոր բան չկա Բայց մենք ունենք նաև այլ գործողություն։ Պետք է նախ կատարենք մաթեմատիկական գործողությունը, ապա նոր դնենք ամեմատության համապատասխան նշանը։ 12-ին կգումարենք 5, կստանանք 17։ 12-ին կգումարենք 3, կստանանք 15։ Ապա կհամեմատենք 17-ն է մեծ, թե 15-ը, եւ կդնենք համապատասխան նշանը։ Նույն ձևով կվարվենք նաև հաջորդ հավասարության հետ 17-ից 4 17-ից 6 վարժություն 16 զվարճալի խնդիրներ հայկի ցնողներն ունեն 5 երեխա նրանցից 4-ի անուններն են արամ, ղուրգեն, նարինե, կարինե փորձիր ինքդ գրահել 5-երորդի անունը նշված անուններում բացակայում է հայկ անունը Հետևաբար 5-րդ երեխան Հայկն է։ Սարոենք 4 եղբայրեն։ Նրանցից յուրաքանչյուրն ունի 1 քույր։ Քանի երեխա են Սարոենց ընտանիքում։ Քանի որ եղբայրերից յուրաքանչյուրն ունի ընտանունը 1 քույր, նշանակում է ընտանիքում ընդհանրը 1 աղջիկ է։ Հյուսնը Գերանը սողոցեց 3 տեղից։ Ոնա քանի մասի բաժանեց Գերանը։ Փորձեք կը քրահել, քանի մասի բաժանեց գերանը։ Եթե ձեզ համար դժվար է, ապա վերցրեք թղթի մի կտոր եւ այն 3 տեղից կտրեք։ Պատասխանը կստանաք։ Բաժություն 17։ Դիտիր նկարները եւ պատասխանիր հարցերին։ Քանի տասնյակ կա յուրաքանչյուր խմբում։ Սա ինքնուրույն կհաշվեք եւ կասեք։ Քանի միավոր կա յուրաքանչյուր խմբում։ Հանուն ես ինքնուրույն ասեք։ Քանի միավոր է 0.1 տասնյակը։ Սա արդեն պետք է անգիշ սովորեք, որբեսի հաջորդ անգամները հանդիպելիս իմանաք։ 1 տասնյակը ապառնակում է 10 միավոր։ Որքիվն է, որ ապառնակում է 1 տասնյակ եւ 8 միավոր։ Մենք արդեն գիտենք, 1 տասնյակը 10-ն է, իսկ 8 միավոր 10-ին գումարելու դեպքում կստանանք 18 թիվը քանի տասնյակ եւ քանի միավոր է 41 աստնի չորս թիվը 14 թիվը նայում ենք թվի առաջին հատվածին 1 ն է ապառնակում է 1 տասնյակ երկրորդ թիվը մեզ հուշում է միավորների խանակը նշանակում է 14 թիվը ապառնակում է 1 տասնյակ 4 միավոր վարժություն 18 Քես ստուգելու նպատակով, անինը սոնան թույլ են տվել ворош սխալներ։ Գտիր այդ սխալները եւ պատասխանիր հարցերին։ Որքան է երկու հավասար թվերի տարբերությունը։ Երկու հավասար թվերի տարբերությունը հավասար է 0-ին։ Ինչի է հավասար 9 եւ 0 թվերի գումարը։ Ցանկացած թվի 0 գումարելիս թիվը չի փոխվում, մնում է նույնը։ Հետևաբար 9-ի եւ 0-ի գումարը հավասար է 9-ին։ Որքան է 8 եւ 0 թվերի տարբերությունը։ յուրաքանչյուր թվից 0 հանելու դեպքում թիվը չի փոխվում, մնում է նույնը։ Քանի որ զրոն ոչինչ նշանն է, ոչինչ գումարելիս եւ ոչինչ հանելիս հավասարությունը չի փոխվում, թիվը չի փոխվում, մնում է նույնը։ Նշանակում է 8-ից 0 հանելու դեպքում թիվը մնում է 8։ Պատասխանը ստանում ենք 8։ Բարձյություն 19։ Մեքենաբանի անի աշխատանքը եւ կատարիջ առաջադրանքը։ Ուզում եմ գտնել 16-ից 4-ով փոքր թիվը։ 16-ից հանելով 4 ստանում եմ 16-ից 4-ով փոքր թիվը։ Գտիր 12-ից 5-ով փոքր թիվը։ Եթե արդեն գրահեցիք 12-ից, պետք է հանել 5։ Արան մտապահել է մի թիվ, որը 3-ով փոքր է 19-ից։ Ո՞ր թիվն է մտապահել Արան։ Ճիշտ պատասխանը գտնելու համար պետք է 19-ից հանենք 3։ Ծաղկե փնջում կա 12 կարմիր եւ 5-ով պակաս սպիտակ վարդ։ Քանի սպիտակ վարդ կա ծաղկե փնջում։ Դարձյալ հանման գործողություն ենք կատարելու 12-ից կհանենք 5 եւ կստանանք սպիտակ վարդերի խանաԿը։ Առաջադրանք 20. Տետրն արժե 70 դրամ։ Գրիչը տետրից էժան է 20 դրամով։ Որքան արժե գրիչը։ Գործողությունը դարձյալ հանման գործողությունն է։ Բ կետը. Աննան ունի 18 հաշվե ժողիկ, իսկ Սոնան 4-ով ապակաս։ Խանի հաշվեցողիկ ունի սոնան։ Նախորդ խնդիրները լուծելիս մենք իմացանք, որ 4-ով ավել արտահայտության դեպքում կատարելու ենք գումարման գործողություն։ Այժմ գործ ունենք 4-ով պակաս արտահայտության հետ։ Հետևաբար այս անգամ գործ ունենք հանման գործողության հետ։ 18-ից պետք է հանել 4։ Առաջադրանք 21։ Վերականգնիռ հավասարությունը։ Նմանօրինակ առաջադրանք մենք արդեն կատարել ենք։ Բայց այս դեպքում անհայտ է մեզ մոտ նաև գործողությունը։ 8-ին ի՞նչ պետք է, ավելացնենք կամ պակասեցնենք, որպեսզի ստանանք 10-ը։ Ինչպես գիտենք, 8-ը 10-ից փոքր է։ Հետևաբար, 10-ը ստանալու համար 8-ին պետք է ավելացնել։ Այսինքն գործողությունը մենք արդեն գիտենք՝ գումարումն։ է, Իսկ ի՞նչ պետք է ավելացնենք։ Որ տիվը այս դեպքում արդեն կկատարենք առաջադրանքը ինչպես նախոր դեպքերում էինք անում։ Վանդակը հավասարենք 10-ից գումարից, կհանենք հայտնի գումարելին, որը մեզ մոտ 8-ն է, եւ ներքևում կգրենք դարcial բանդակը հավասար է կստանանք պատասխանը 10-ից 8 գրեք ներքևի պատասխանը հաջորդ կետում ունենք 18 թիվը իսկ վերջին պատասխանը 10-ն է քանի որ 18-ը 10-ից մեծ է հետեւաբար պետք է թվից պակասեցնենք որպեսզի ստանանք նրանից փոքր թիվ Գործողությունը գտանք, հանման գործողությունը։ 18-ից ի՞նչ պետք է հանենք, որ ստանանք 10։ 18-ից հանած 10 = վերջում 18-ը հավասար է գրեք պատասխանը։ Բ գետում։ Ինչ պետք է ավելացնենք կամ պակասեցնենք 18-ին։ Ինչ թիվ պետք է ավելացնենք կամ ի՞նչ թվից պետք է պակասեցնենք 17, որըպեսի ստանանք 20։ Այս դեպքում գործողությունը մի փոքր համեմատական է։ Քանի որ կարող ենք գործ ունենալ ինչպես հանման, այնպես էլ գումարման գործողության հետ։ Մենք կարող ենք սկզբում ունենալ ավելի մեծ թիվ, որից կհանենք 17 եւ կստանանք 20։ Կարող ենք ունենալ նաեւ ավելի փոքր թիվ, որին կգումարենք 17 եւ կստանանք 20, բայց Հանივոր երկրորդ դասարանում դեռ մենք անցել ենք ոչ 20 թվերը, հետեւաբար այս դեպքում գործում ենք փոքր թվի հետ։ Նշանակում է 20-անալու համար 17-ին պետք է գումարել ինչ-որ փոքր թիվ։ Գործողությունը մենք արդեն գտանք՝ գումարման գործողությունն է։ Առաջադրանքը կատարելու համար գրում ենք՝ vanda = 20 - 17 vandaka havasare q greq patasxanum hajort qeta dartsial numan orinak aratcha drank e inch petki avalatsnenk 7-in vor stanank 12 vandaka havasare 12-its hanats 7 vandaka havasare q greq patasxanum inch petki avalatsnenk 8-in vorpesi stanank 20 Լուծման եղանակը դարձյալ նույնն է։ Վանդակը, այսինքն մեր անհայտ թիվը, հավասար է գումարից 20-ից հանում ենք հայտնի գումարելին՝ 8-ը։ Վանդակը հավասար է 20-ից հանած 8։ Վանդակը հավասար է կգրեք պատասխանը։ Ինչ պետք է ավելացնենք կամ ինչ պետք է ապակասեցնենք 6-ից, որպեսզի ստանանք 6։ Մենք արդեն գիտենք կանոնը։ Թվին ոչինչ ավելացնելիս կամ ոչինչ ապակասեցնելիս թվը մնում է նույնը։ Իսկ այդ ոչինչը մեր մոտ 0-ն է։ Հետևաբար գրում ենք, բանդակը հավասար է 6-ի ցանած 6, բանդակը հավասար է 0։ Առաջադրանք 22։ Լրացրու աղյուսակը։ Ոնն այն գումարման գործողություն։ Վերևում ունենք թվեր, իսկ ներքևում ընդհանրեն մեկն է թիվը։ 4-ին գումարած 0, ինչ կստանանք՝ կգրենք առաջին ցանտակում։ 4-ին գումարած 3, ինչ կստանանք՝ կգրենք 3-ի ներքևի ցանտակում։ 4-ին կգումարենք 7, ինչ ստացանք՝ կգրենք 7-ի ներքևի ցանտակում։ 4-ին կգումարենք 8, ինչ ստացանք՝ կգրենք 8-ի ներքևի ցանտակում բ կետը այս անգամ հանման գործողությունն է 13-ից կհանենք 6 ինչ կստանանք կգրենք ներքևի վանդակում 13-ից հանած 13 ինչ ստացանք կգրենք պատասխանը 13-ի ներքևի վանդակում 13-ից հանած 9 պատասխանը գրում ենք 9-ի ներքևի վանդակում 13-ից հանած 10-ը պատասխանը գրում ենք 10-ի ներքևի վանդակում Առաջադրանք 23. Սվարճալի խնդիրներ։ Ծաղկամանում կա 4 սպիտակ եւ 7 կարմիր վարդ։ Ընդհանමը քանի սպիտակ վարդ կա ծաղկամանում։ Մենք գործողություն չենք կատարելու, քանի որ խնդիրը զվարճալի է, հետեւաբար տրամաբանական է։ Մեզ արդեն ասում են, որ ծաղկամանում կա 4 սպիտակ վարդ։ Հետեւաբար պատասխանն է 4։ Զամբյուղում կար 5 խնձոր։ Դրանցից մեկը կիսեցին եւ կրկին դրին զամբյուղի մեջ։ Քանի խնձոր եղավ զամբյուղում։ Զամբյուղում խնձորների քանակը չփոխվեց, թեև խնձորը կիսեցին, բայց այն կրկին դրեցին զամբյուղը։